Երևանում վաղը տեղի կունենա Վանքի երեխաները փաստավավերագրական ֆիլմի առաջին ցուցադրությունը։ Ֆիլմը պատմում է բռնի իսլամացված հայ երեխաների մասին։ Ռեժիսորը եւ պրոդյուսերը ազգությամբ թուրք Նազահատ Գյունդողան եւ Քազմ Գյունդողան ամուսիններն են։ Նրանք վստահեցնում են, որ փորձել են օբյեկտիվ մոտենալ հարցին։ Շատ կարևոր է հենց թուրք բնակչությանը ցույց տալ, թե ինչպես է կատարվել, ինչու է դա կատարվել։ Նրանք պետք է առերեսվեն պատմության իրական էջերի հետ։ Ֆիլմը նկարելիս փորձել ենք խոսքը տալ նրանց, ովքեր խոսում են ֆիլմում։ Իրենք ինչպես ներկայացնում են, այնպես թողել ենք, և բնականաբար ֆիլմում կա ցեղասպանություն բառը։